Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր ևս եկեք դերունական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը եւ միասնապար աղոթենք եւ ասենք Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեղեցի արքայություն քո եղիցին գամ քո, որպես երկինս եւ երկրի։ Ըս հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբաղվիս մեր, որպես եւ մեկ թող մերոց բարդաբանած Եվ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյարս մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և պարկ, հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո համենայն ժամ, իչար խորրթոց, իպանից և իքործոց բրգյարս մեզ, և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղածս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 119-րդ Սամոսով, որում վերնակիրն է սորվեցուր ինձի կանոններդ բահելու գերբը։ Սորվեցուր ինձի դեր կանոններդ բահելու գերբը և մշտապես պիտի կատարեմ զանոնք։ Դուր որ հասկնամ օրենքդ, որպեսզի կատարեմ և ամբողջ սրտով հնազանդիմ անոր։ Պատվերներուց շավիղի մեջ առաջնորդեցիս, որովհետև անոնց մեն հաջուկ կառնեմ։ Ըրե այնպես, որ սիրտս պատվիրաններուդ փապակի, քան անձնական հարստություն թիզելու։ Հայացքս հեռացուր դատարկ աներեն, և քու կամքիդ գործադրությամբ կյանք տուր ինձի։ Ես քու ծարատ եմ կատարե ինձի տված խոստումդ, այն խոստումը, որ կուտաս քեզ մե արթնացողներուն։ Հերու պահե նախադինքը, որ մե այնքան կվախնամ, որովհետև վճիրներդ արդար են, միակ պապակս է հրամանքներդ կատարել, կյանք տուր ինձի, թուն որ արդար ես։ Իրավես սիրելիներ, պատվիրանները գիտնալը մեկ բան է, պատվիրանները բահել և գործադրել մեկ այլ ուրիշ բան է։ Ընդհանրապես մեր մտքի մեջ կան Աստուծո պատվիրանները, բայց այդ պատվիրանները կյանքի գոչելու, այդ պատվիրանները ապրելու շնորհք է պետք։ Եվ տեղին է Սամոսի այս բառերը, եւ կխնդրե Աստծուց եւ կսե կանոնները բահելու գերբը սորվեցուր ինձի։ Ամբողջ արագած քիրքի նպատակը այն է, որ Աստված գուզե, որ իր իսկ պատկերով և նմանությամբ ստեղծված մարդը ապրի այնպեսմը իր պատվիրաններուն համաձայն, որովհետև այդ պատվիրանները կյանք կուտան ինձի գսե Սամոս երկում։ Կյանք են ու կյանք կուտան։ Հետևաբար մենք ալ այսօր այս դժվարի պայմաններու մեջ, այս դժվարի օրերու մեջ, մանավանդ անորոշություն, չենք գիտեր քիչ մետո ինչ, չենք գիտեր վաղը ինչ նորություն կա, բայց և այնպես Պողոս առաքյալը կխոսի հույսի մասին, կխոսի հավատքի մասին և կսե հույսով է, որ ես կվազեմ, թեպի նպատակագետ և աղոթենք առ Աստված, որ ավելցնե մեր մեջ այդ հույսը, ավելցնե մեր մեջ այդ հավատքը, ավելցնե մեր մեջ այդ սերը հանդեպ Աստուծո և դա մեզի իմաստությունը, դա մեզի նաև ուղղությունը իր պատվիրանները գործադրելու, պահելու գերբը, եղանակը, ցևը, միջոցը և իր ողորմությունը, որովհետև կհավատանք ու կվստահենք, որ ինքը ողորմած Աստված է։ Գողորմի մանավանդ երբ իր խոստումին համաձայն, կդիմենք իրեն խոստովանելով մեր մեղքերը, ըսելու համար թե կատարեցինք, ինչ որ բեք չեր կատարեինք, ըրինք այդ սխալը, գործեցինք այդ մեղքը, մանավանդ դու գիտես, որ մենք հողեղեն արարածներ ենք, մենք փխրուն ենք, շատ շուտ կփշրվենք և իբրև այդպեսին հետևաբար կխնդրենք, որ քու ողորմությանդ և կթությանդ նայիս մեզ մե յուրաքանչյուրին։ Աշխարհին տալով խաղաղություն, հիվանդած բժշկություն, ընտանիքներուն սերմիություն, երիտասարդներուն համբերություն, իմաստություն, Այլ խոսքով
քու խաղաղությունը դուր յուրաքանչյուրին։ Երկարի քո աչդ եւ թուն առաջնորդ է մեզ այս դժվարին պայմաններում մեջ։ Թուն առաջնորդ է մեր քայլերը, որպեսզի չլա թե խավարի մեջ խարխապիկ, այլ ընդհակառակը թուն առաջնորդ է մեզ, որպեսզի հասնենք այն խաղաղ նավահանգիստը, որպեսզի հասնենք այն հավիտենական կյանքը, որ թուն պատրաստած ես յուրաքանչյուրի համար։ Մխիթարության գարիք ունենք, մխիթարե մեզ։ Իմաստության գարիք ունենք, իմաստություն դուր մեզի։ Բժշկության գարիք ունենք, բժշկե մեզ։ Դեսնելու գարիք ունենք, բաց մեր աչքերը։ Քուցայնդ լսելու փափակը, բաբակը ունենք, բաց մեր ականջները, ինչպես անցյալին քու հրաժակորդ ձեռքերը դրիր եւ բացիր գույրին աչքերը, բացիր խուլին ականջները, տվարանոն շրկներուն, որպես իրենց տեսածն ու լսածը վգայեն բատմեն այդ բոլորի մասին։ Այսօր նույն խնդրանք ունենք,
որտեղ այս աչքերը ուրիշ բաներ սկսած են տեսնելու, այս ականջները ուրիշ ձայներու ուղղությամբ են լարված եւ հերացած են քեզ մե։ Մեծ բակի այս արիթը լավագույն արիթ է մեզ մե յուրաքանչյուրին վերադառնալու քեզի։ Ուստի շնորհքը դուր, ուժը կարողությունը, իմաստությունը, համբերությունը, ուղղությունը դուր, որպեսզի քեզի վերադառնամ։ Այս այդով գաղութենք և կխնդրենք քեզ մե ով երկնավոր Հայր, հիշես բոլոր այն բարակաները, որոնք ու որդվույթ մեր Փրկին Հիսուս Քրիստոսի անունով կխնդրեն բժշկություն, կխնդրեն ընտանիքներու սերմիություն, մանավանդ հիշես Ալեքսանուն երեխան նորածին և կամ մյուս բոլոր այն բարակաները, որոնք հավատքով վստահությամբ քեզի կդիմեն և քեզ մե կսպասեն իրենց բժշկությունը, իրենց մխիթարությունը և ի վերջո բոլորիս համար դուր մեր հոգիի փրկությունը, մեղքերու քավություն և թողությունը, որպեսզի արժանի ըլլանք ժառանգելու հավիտենական կյանքը։ Տուն առաջնորդ է մեր կայլերը, տուն եղիր խոսողը, մենք ըլլանք լսողը այսօրվան պատկաններում, և մենք միշտ պիտի պարավորենք ամենասուրբ երրորդությունդ, Հայր, Որդի և Հոգի Սուրբ, այժմեն մինչև հավիտյանս, ամեն։ Հարի երեգո սիրելիներ, իրավես այս ժամանակահատվածը, որ ծանոթ է մեզ մե յուրաքանչյուրին, որպես մեծ բակի շրջան, մեծ բակի ժամանակահատված, եթե ամենօրյա ընթերցումները գարթանք, ինչ որ կհրամցնի մեզի աստվածաշնչական ընթերցումներն են, հատվածներն են, որ օրը օրին տարբեր տեղեր է կաղված, աստվածաշունչ մատյան են, բայց տարբեր տեղեր է կաղված, հին գտակարան են կամ թե նոր գտակարան են, մարգարեական կիրքեր են կամ առաքյալներ ու նամակներ են, գուքան մեզի ներկայացնելու իրավես լավ գլա եթե արիթ ունենակ կարդալու, որոնք գուքան մեզի ներկայացնելու և մեզ հիշեցնելու, որ մեծ բակի այս շրջանը, ուր հաջախ այնպես տպավորված ենք, որ մեծ բակի շրջանը միայն կապված է որոշ ուտելիքները հեռու մնալու։ Բայց եկեք տեսեք, որ այդ հատվածները գուքան մեզ մե յուրաքանչյուրին հիշեցնելու, որ մեծ բակի շրջանը ավելին է, քան այդ ուտելը կամ չուտելը։ Ավելին է, քան այդ ուտելիքեն հեռու մնալ կամ այդ ուտելիքի մոտիկ ըլլալը։ Այդ մեծ բակի շրջանի այդ հատվածները գուքան մեզ հիշեցնելու, թե ինչեր կան այնտեղ, թաքնված, հողի տակ թաղված կարծեք, փավ է միայն, կփավ է, որ մենք փորփրենք, մենք քիչիկ խորացնենք այդ հողը, տեսնելու համար, այնտեղ փնտրելու գտնելու համար այնքանցը, որ այնտեղ տրված, այնտեղ բաղված, այնտեղ թաղված է։ Հանկարծ այդ հատվածներում մեջ մեզ կհիշեցնեն, թե Աստված ինչպես ուխտ կնքած է մեզի հետ։ Այնտեղ կհիշեցնե, թե մարդը պետք է վերադառնա իրեն։ Այնտեղ կհիշե, որ Աստված ինքը պատրաստ է մարդը փրկելու, մարդը ազատելու։ Այնտեղ ցույց կտա գաբը Աստծո և մարդու միջև։ Որտեղ վերջիվերջո ամբողջ աստվածաշունչ մատյանին նպատակը սիրելիներ, բարձրապես պատմությունը ներկայացնել չէ։ Ամբողջ աստվածաշունչ մատյանին, որ այս բարակային նաև խորքի մեջ կնշանակի Աստծո կամքը, ուրիշ բան չէ, եթե ոչ մեկ դողով, եթե կարելի է ասել, Եզեկիել մարգարեի գիրքեն կապած մեկ նախատասություն, որ Աստված մեղավորին մահը չուզեր, այլանոր դարձը և փրկությունը, այս է Աստծո կամքը։
Եվ անորամար է որ նաև Քրիստոս կսե ես եկա, աշխարհ եկա, մարմնացա, մարդացա, որպեսզի հորս կամքը կատարեմ։ Եվ ինչ է հորս կամքը։ Հորս կամքն է, որ գործվածը կընտրեմ եւ գտնեմ եւ վերաթարցնեմ։ Այս է Աստծո կամքը։ Այս է նաև ամբողջ Աստվածաշունչ Մատյանի սերտողության նպատակը, որ սերտողության ջամփով սիրելիներ մենք ոչ թե միայն դեղյակ դառնանք, ոչ թե միայն դեղեցություն քաղենք, ամբարենք, թե այս ինչ գիրքը ինչ մասին է, թե այս ինչ գիրքը որու մասին է, թե այս ինչ գիրքը ինչ կսե, այս ինչ գլուխ, այս ինչ համար, այլ որքի մեր սերտողության ամբողջ նպատակը այն է, որ մենք ճանչնանք մենքս մեզ, որպես մեղավոր մարդը, եւ առավել եւս ճանչնանք սասված իբրև կատարյալ, ճշմարիտ ու արդար բժիշկը, որ պատրաստ է բուժելու վերքերս, եւ ինչպես բուժե։ Ընդհանրապես որ մենք կերտանք վիրավոր բժիշկը ինչով կբուժե մեր վերքերը, թեղերով, եթե պատրվածներ ունենք, գարելով, իսկ ես այն մարգարեն ինչ կսե։ Ես այն մարգարեն կսե, իր վերքերովը մեր վերքերը բուժեց։ Այսօր որ բժիշկը իր վերքերովը մեր վերքերը կբուժե սիրելիներ։ Որ բժիշկը այսօր իր վերքերովը մեր վերքերը կբուժե։ Բայց Քրիստոս ինքն եկավ աշխարհ, որովհետեւ իր վերքերովը մեր վերքերը բուժե։ Ինք վիրավորվեցավ, որովհետեւ մեզ, որպես վիրավորներս, մեզ բուժե, բժշկի։ Եվ ինչ են իր գրած վերքերը, ինչ են իր ունեցած վերքերը, եթե ոչ խաչելության պատճառած քամին դեղերը, գողին խոցվածը վերքեր են, եւ սակայն այդ վերքերը են մեր վերքերը բուժելու համար։ Այս է ամբողջ նպատակը Աստվածաշունչ Մատյանի։ Այս է ամբողջ կամքը Հոր Աստծո։ Ղրկեց իր միածին աշխարհ, որպեսզի իր վերքերովը իմ վերքերս բուժե։ Իր վերքերովը քու վերքերը բուժե, մեր բոլորին վերքերը բուժե։ Եթե այսպիսի բժիշկ ունենք, որ ոչ ժամադրություն ուզե, մանավանդ այսօրվա դրվածքի մեջ, եթե հանգարց հիվանդ ենք, անհանգիստ ենք, զգուշ ենք երթալու հիվանդանոց, զգուշ ենք երթալու բժիշկի, որպեսզի հանգարց չլա թե վարակվենք։ Եվ այսօրվա բժշկության ծևերը ինչպես եղած են, հերագա։ Բայց Քրիստոսի բարակային այդպեսին չէ։ Քրիստոսի բարակային ժամադրություն չուզեր։ Քրիստոսի բարակային այցեքին չունի, ինչպես որ այսօրվա բժիշկները իրենք այցեքին ունին, գերտած բարձրպես խոսելու, քեզ կսե այսքան է այցեքինդ։ Եթե պիտի նային, մեկ այլ ուրիշ այցեքին մգա։ Եթե քիչ ավելի բարդ է վիճակը, ուրիշ վճարում մգա։ Եվ հանդգարց կհարցնեն, ապահովագրված ես, որ ընկերության կպատկանի, որ ապահովության ընկերությունը կփակե ու ծախսերդ։ Քրիստոսի բարակային այդպես չէ։ Քրիստոսի բարակային բարձավես, այնպես ինչպես որ գանք, այնպես ինչպես որ ենք, այդպես երթանք իրեն եւ ասենք ահավասիկ, այս ենք մենք։ Ահավասիկ վերքերով եկած ենք մենք, ահավասիկ ցավերով եկած ենք մենք, նեղություններով, դժվարություններով եկած ենք մենք, եւ եկած ենք մեկումը, որ ինք մեզ մի առաջ անցավ այդ ճանկերը։ Ինչպես Եբրայեցոս նամակի մեջ վիրեսը է։ Մեզ մեկում բես եղավ, մեզ յուրաքանչյուրին գարեգից է, ինչու, որովհետեւ ինքն նա է գրեց իր վրա, ապրեցավ այդ վիճակը, նեղության, դժվարության, արհամարանքի, անարքանքի, մնաց մենակ, իր բարեկամները, իր սիրելիները, հարազատները թավաճանեցին զինքը, ձեծեցին, արհամարեցին, խաչ անեցին, մարմինը ծակծկեցին, թե ինչ մնաց նրանք։ Եվ այսօր երբ որ իրեն գերտամ այնպիսի վստահությամբ, որ ինձ մի առաջ ինք գնաց այդ ճամփը, ինձ մի առաջ ապրեցավ այդ վիճակը, այդ հավատքով եւ վստահությամբ գերտամ, որովհետեւ գիտեմ, որ ինք գիտե իմաստը, ինք ապրած է այդ վիճակը, եւ որ ասեմ,
երեսիս տկեցին, գսեկիդեմ, իմալ երեսիս տկեցին, ապտագեցին, գսեկիդեմ, զիսալ ապտագեցին, արհամարեցին, գսեկիդեմ, զիսալ արհամարեցին, փարեգամներ ունեի, զիս թողեցին, գսե ես գիտեմ, զիսալ թողեցին, Կորձեն թուրս տրին զիս, գսե գիտեմ, զիսալ ընգերութեն են թուրս տրին, Դագավին չսելու համար մարդու որդին գսե Քրիստոս գլուխը տնելիք դեղ չունի։ Ահա այս վստահությամբ դիմենք իրեն սիրեներ, դիմենք։ Չգասկածենք, վստահություն ունենանք, ամբողջական սրտով, եթե կանչեմ, պիտի պատասխանեմ, և օգնության պիտի կայացի։ Ահա այս մտքով և այս պատրաստությամբ մենք շարունակենք մեր սերտողությունը։ Արագած կրքի 3-րդ գլուխ 11-րդ համարեն 35 համարներն են։ Անցյալ անգամի մենք փորձեցինք տեսնել բաժինը միայն այս 3-րդ գլուխեն։ Եվ սակայն այսօր երբ որ կշարունակենք, մեկ այլ ուրիշ արտահայտություն, սակայն նույն արտահայտությունն է, որդյակին։ Անցյալ անգամի մենք տեսանք սիրելիներ, այդ որդյակին արտահայտությունը հասկացողությունը մտերմություն կնշանակի, հարազատություն կնշանակի, այդ գաբը կնշանակի, հայր և որդի։ Գսե որդյակին դիրոջ խրատը մի անարգեր ու անոր հանդիմանութենեն մի թուլնար։ Խրատը մի անարգեր հանդիմանութենեն մի թուլնար, որ անարգել և թուլնար ինչ են ասո խրատեն և ասո հանդիմանութեն են։ Որովհետև այս հատվածի մեջ Սողոմոն իմաստուն, Սուրբ Հոգիով լեցված, խորքի մեջ ասո պատկամներն է, որ կփոխանցի։ Այնտեղ իմդի ունենալով մարդկային թրվածքը, այնպես ինչպես Բողոս առաքյալը պիտի խոսի այդ մասին։ Գսե երբ որ Աստված ձեզ կհանդիմանե, մի նեղվիք։ Այնպես ինչպես որ հայրը երբ որ իր զավակները կխրատե, անով ցույց կտա, որ հարազատություն մգա հոր, ծնող և զավակի միջև։ Այլապես բանը պատկերացուցեք սիրելիներ, եթե այսօր մենք գաբը չունենք այդ անձերուն հետ, որու ինչ հոգը, որու ինչ մտահոգությունն է, երթալու և խրատելու կամ թասի արագելու, որտեղ վերջո պիտի ասենք իմ զավակս չէ, անմիջական իմս չէ, որտեղ հանգարց եթե երբեք ըսեմ բամը կամ ուզեմ ըսել բամը, գրնա թարնալ և ըսել քու ինչ հոգըտ, քու ինչ մտահոգությունդ։ Բայց այս բարակյան երբ որ ծնող և զավակ գաբն է և ադգա իբրև օրինակ կվերցնե առաքյալը, խորքի մեջ նաև հիմք ունենալով ինչու չէ վստահ ենք անոր, հիմք ունենալով արագած կրքի այս արտահայտությունը։ Երբ որ գսե Աստված գխրատե որդյակին, այդ խրատը մի անարգեր, որտեղ գնանք անարգել ինչու, որտեղ Բողոս առաքյալ երբ որ կհամեմատենք Եբրայեցոս նամակի այդ քրության հետ, Բողոս առաքյալ պիտի գրնա ցավցնել այդ խրատը, գրնա նեղացնել մեզ այդ խրատը, գրնանք չհասկանալ այդ խրատին իմաստը, և անոր համար նաև գրնանք անարգել։ Մեզ համար այնպես նգտվի, որպես թե զզվելի է, ինչու այդպեսի բաները սա, ինչու ուրիշ ցեմը չկա։ Ընդհակառակը երբ որ կխրատե գսե Աստված, երբ որ կհանդիմանե, ուրախացեք, ինչ բանով ուրախացեք։ Ուրախացեք, որև այնտեղ կնշանակե Աստված ձեզ կխրատե կհանդիմանե իբրև իրեն հարազատ զավակներ։ Այլապես եթե չենք ուզել որ ինք խրատե, կամ չենք ուզել որ մեզ հանդիմանե, ուրեմն կնշանակե խորտ զավակներ ենք մենք, խորտ ենք, գաղ չունենք իր հետը։ Անոր համար այստեղ ևս արագած գիրքը գսե որդյակին, ասո խրատը մի անարգեր և ասո հանդիմանութենեն մի թուլնար, մի այնպես մընես, որ նեղանաս, որտեղ շատ գեղեցիկ կերպով գտնե Բողոս առաքյալ և գսե ընդհակառակը, եթե Աստված ձեզ չի հանդիմանե, ինչպես կնե իր բոլոր որդիներուն, կնշանակե թե իր զավակները չենք և խորտ ենք, մինչ Աստված գխրատե, ինչու գխրատե, մեր բարիքին համար, որպեսզի հաղորդագից դառնանք իր սրբության։ Տեսակ հիմա ինչու է այդ հանդիմանությունը, տեսակ հիմա ինչու է այդ խրատը,
որպեսզի հաղորդակից դառնանք իր սրբության։ Ուրեմն կնշանակե այդ խրատը եւ այդ հանդիմանությունը պատրաստության արիտներ են, դաշվելու, ծև ստանալու արիտներ են, որտեղ մարդկային ներդրվածքը, մեղավորությունը, Աստծո հերացումը եւ ինչ խորհուրդներով ըլլալու այդ հանգամանքը խորքի մեջ մեզ հերացուցած են արդեն Աստծո։ Ուրեմն երբ որ ժամանակ առ ժամանակ տարբեր արիտներով Աստված իր այդ խրատը եւ հանդիմանությունը կտա մարդուն, որտեղ անոր մեջ կուզե տեսնել ինչ, որ այդ մարդը, անգյալ մարդը, վիրավոր մարդը, ցեղուդած մարդը, մեղքով լեցուն մարդը դուրս կա այդ վիճակեն։ Եվ սակայն ոչ թե բարձրապես դուրս կա, այլ դուրս կալի հետո ընթանա այնպես որ հասնի սրբության, այսինքն Աստծո հետ այդ հաղորդակցության։ Այնպես ինչպես գիտեսեր Աստված ինք դագարանի մեջ, որում մեջ բերումը օգտագործումը գնե Պետրոս Արաքյալ իր ընտարական նամակի մեջ ասելով սուրբ եղեք, որովհետև Աստված ցեզ կանչողը ինք սուրբ է։ Եվ ինչպես կնանք մենք սուրբ լալ։ Քնանանք գիշեր առավոտուն արդեն սուրբ կլանք։ Ոչ, սրբության հաղորդակից դառնալ կնշանակե հանդիմանություն, սրբության հաղորդակից դառնալ կնշանակե խրատ, սրբության հաղորդակից դառնալ կնշանակե չանարգել այդ պատվերը, չանարգել այդ խրատը, չզզվիլ այդ հանդիմանութենեն, չթուննալ այդ հանդիմանութենեն, որտեղ Պողոս Արաքյալը շարունակե եւ գսե մինչ Աստված կխրատե մեր բարիքին համար սրբության հաղորդակից դառնալու, որովհետեւ ճիշտ է Ոյմեք հանդիմանություն նույն բահուն չուրախացներ, այլ գդրտնեցնեն, բայց հետո անով գրթվածներուն արդար կյանքի մը խաղաղությունը կբարգևի։ Բնական է սիրեներ, այսօր ես որպես ծնող, երբ որ կտեսնեմ իմ երեխաս սխալ ընթացքի մեջ է, կփորձեմ խոսիլ, կփորձեմ թելադրել, կփորձեմ ուղղություն տալ, երբ որ կտեսնեմ անթրվելի է, անփոփոխ վիճակ է, ստիպված կլամ ուրիշ միջոցներով թիմելու։ Եվ այդ ուրիշ միջոցները, այդ քիչ մը գարձր ոչվածը, քիչ մը հանդիմանական ոճը գրնա դրտնեցնեն, չուրախացեն եւ այդպես են վիճակները։ Մեր երեխաները այդպես են, կներվին, կհուզվին, դակամիկ չսերոման կենալ կբանեն եւ արդահայտություններ կունենան, որտեղ իրենց ուզածը չլսեցին, իրենց համար անխորժելի չէր այդ հանդիմանությունը, բայց հետո որ անդրադառնան, հետո որ տեսնեն անոր բարիքը եւ հետո տեսնեն նաեւ որ անդիգա ուրիշ բան չէր, եթե ոչ զիրենք թեպի կյանքի մը խաղաղությունը բարգեւելու այդ ընթացն այդ ճանապարհորդությունն է։ Այսօր մենք սիրելիներ որպես երեխաներ, եթե հարաբերությունը ծնող զավակ, այսինքն մենք բոլորս իբրև զավակներ երտնավոր հորը ծնողին Աստծո։ Այդպես է։ Շատ բաներ կուզենք, Աստված չի տալ։ Կխնդրենք, կարծեք չի պատասխանել։ Եվ կամ հանդիմանական ոճի կհանդիպենք։ Խրատը, որ կցանցնե կարծեք հաճախ մենք մեզ։ Եվ կներվենք այդ բոլորին։ Բորտկում մը գամրենք, գնդվզինք։ Եվ նագավին չսելոման գներվին իրմե, կենալ կբանենք։ Եվ գսենք, այլևս պիտի չաղոթեմ։ Ընդհակարակ այսքան գաղոթեի, այսքան կխնդրեի, այսքան տարիներ եկեղեցի աջակեցի, մոմը բարեի, այս կնեի, այդ կնեի։ Հետո փամ ուզեցի չտվավ։ Նույնը չէ մեզ գիշեցնե անարակորդին մեծ եղբորը։ Ես քեզ հետ այսքան տարի էի, քեզի կծարայի։ Բարեկամ, դու ինձից զարա չէիր։ Դու այս դան զավակն էիր, բայց դու քեզ զարայի վիճակի մեջ դրացեիր։ Հիմա ոչ ունեցածս լսեք ուղղ է։ Հիմա մեկ ուլին մնաց, մեկ ուլ մը գսե չդվիր, որ ընկերներուս հետ բայել էի ես, գսե որդյագին։ Հիմա ոչ ունեցածս քուգդ է։ Բայց դու չէ գրծած հասկնան, որ քու թերդ, դեղդ այս դան մեջ ինչ է։ Հաճախ մենք ալ նույնն ենք սիրեներ, մենք ալ մենք գզվես այնպես որ գտնենք,
որ Աստծո ծառայության մեջն ենք եւ գտրանա կսենք մենք աստան մեջ ծառայ էինք Քրիստոս կսե ցեզ այլևս ծառա չեմ կոչեր այլ ցեզ կոչեմ եղբայրներ եւ քույրեր բայց հանկարծ երբեք փամ ուզենք մենք Աստծոց մենք եւ բանը երևակայենք որ չդվավ կամ հանդիմանեց կամ քիչ խիստ եղավ գտնվենք կբորտկանք քեն դվայինք եւ գսենք ալվերջ իջաուտը ինչ լա թողնա չէ գսե բորտյակ Աստծո խրադը միան արկեր Աստծո հանդիմանությունը միտունար որովհետեւ դերը իր սիրածը կխրադե եւ ինչպես հայրը իր սիրած բորտին Եվ հաջորդ հատվածը 13-18 համարները երանի ուտա այն մարդուն, որ իմաստությունը կփնտրե եւ կգտնե եւ հանճարը կստանա։ Որտեղ ամբողջ նպատակը կամ ամբողջ միտքը այս գիրքին արագած գիրքին իմաստության մասին է։ Եվ քանի մարիներով անդրադարձան գսելով որ այդ իմաստությունը ուրիշ բան չէ, թե ոչ նույնիսկ Հիսուս Քրիստոսն է։ Ինչպես Պողոս Արաքյալը գիտեսե Աստուծո իմաստությունը եւ Աստուծո զորությունն է որ մենք կկարողենք որ խաչյալ Քրիստոսն է որ նույնիսկ Աստուծո իմաստությունն է նույնիսկ Աստծո զորությունն է Հիսուս Քրիստոսն է եւ Երանի գուտ արագած գիրքին այս հատվածի մեջ կսե Երանի այն մարդուն որ իմաստություն կգտնե եւ հանճարը կստանա որովհետեւ անոր մեջ ինչ է այդ իմաստությունը դե կգտնե ինչ է առավել եւս Այդ իմաստությունը երբ որ ունիմ առավել է քան արծաթը, առավել է քան ոսկին, առավել է քան քոհարները, աթամանտները, ամենաթանկագին մեդալները, հեսակները, եւ չկա բանը, որ անոր հավասարի, չկա բանը, որ անոր հավասարի, որ գնշան եւ միտ բանին, այս հատվածի մեջ միտ բանին այն է, Երանի այն մարդուն, որ հետամուտ է այնպիսի բաներու, որոնք մնայունն են եւ ոչ թե քնայունն են Այլ խոսքով գնշանակե Երանի է այն մարդը որ շեշտը գտնե այն բանին որ մնայուն իր հետ է եւ ոչ թե փամը որ իր հետ է ժամանակը եւ ժամանակը հետո իր հետը չէ այսինքն եթե եք հարստությունն է ամենաթանկագինը չէ հարստությունը մինչեւ երբ կրնանք վայելել մենք սիրելիներ մինչեւ երբ կրնանք վայելել Այնքան որ երկրավոր կյանքի մեջ չենք կվայելենք, եթե գրցանք վայելել։ Շատեր նաև չեն գրնալ վայելել, նույնիսկ եթե երկրավոր կյանքի մեջ չեն, նույնիսկ եթե դագավին գաբրին։ Մեր շուրջը լավ գիտենք, մարդիկ կան, որոնք այնքան հարուստ են, բայց բադարը հաց ուտելու կարողությունը չունեն։ Թեղերով գաբրին։ Մարդիկ այնքան հարուստ են, որ սովորական չեն գնալ շնչել, մեքենաներով կշնչեն։ Մարդիկ որոնք հարուստ են, բայց չեն գնար գատի մչուր գլել, գուլ դալ, հատուկ ցևերով այդ ճուրը գուտանակ մարմնին։ Եվ ասել գուզե Երանի այն մարդը, որ այդ իմաստությունը կգտնե, այլ խոսքով Հիսուս Քրիստոսը կգտնե։ Եվ այդպես չէր, եւ միթե երբ որ Քրիստոս արագներու ջամբով Աստծո արքայությունը ներկայացնել եւ գսեր Աստծո արքայությունը գնմանի այն արդին արդ, որում մեջ կսե թանկագին, այսպես ասած աթամանտը պատկերացնենք բանը, որ մեկը մարդը դեսավ այդ արդի մեջ եղած այդ հարստությունը, այդ աթամանտը, իրան ոչ ունեցված կծախեց կսե, քնած եւ այդ արդը քնեց, որտեղ սիրելիներ, այդ մեր ոսկին արծաթը, քոհարենները Եվ ինչ որ կարելի է պատկերացնել իբրև հարստություն, այդ բոլորը ժամանակավոր են։ Մենք կմեկնենք, տակամին անոնքան իբրև թուղթ են, իբրև մեդալ են, իբրև ինչ որ են, անոնքան մեզ են պիլի չգարենան տանի, եւ այլն որ լսեր Քրիստոս, ձեր քանցերը ուր թիսեցեք, ձեր քանցերը թիսեցեք հոն ուր, որ ոչ ցեցը, ոչ ապականությունը, ոչ քողերը կրնան կան։ Եվ հոն ուր որ ձեր քանցն է, հոն է նաև ձեր սիրտը։ Հոն ուր որ ձեր քանցն է, հոն է նաև ձեր մտածումները։ Եվ հետապար կսե Երանի
Այն մարդուն, որ իմաստություն կգտնե, եւ այն մարդուն, որ հանճար կստանա, անոր շահը ավելի է, քան արծաթը, քան ոսկին, քան կոհարներ պատվական, եւ կամ չկա բանը, որ անոր հավասարի, անոր աջ ձեռքի մեջ օրերու երկարություն, ցավ ձեռքի մեջ հարստություն եւ փառք։ Երբ է որ ուրախանանք, երբ որ բան գտնենք, չէ՞։ Քորձ կգտնենք ուրախանանք, տրամ կգտնենք ուրախանանք, հաջողություն կգտնենք ուրախանանք, առողջություն կփնտրենք, կգտնենք ուրախանանք, բայց կսե ուրիշ ուրախություն մգա, ուրիշ երանություն մգա, եւ որ այդ իմաստությունը կգտնենք, որ այդ իմաստությունը մեր կյանքերը պիտի երկարե եւ կյանքի երկարությունը սիրեներ չհասկանան բարձրապես նյութական իմաստով, երկրավոր կյանքի երկարություն, այսինքն 80 տարին լայն 50 տարի, 50 տարին լա 110 տարի, չէ՞։ Կյանքի երկարությունը կնշանակե այդ հավիտենական կյանքի հասկացողությունն է։ Մեկ ձեռքի մեջ կսե կյանքի երկարությունը կա, մյուս ձեռքի մեջ ինչ կա։ Հարստություն եւ փառքը։ Բայց վերնաճը հարստության մասին էր։ Ոսկին արծաթը կոհարները, պատվական կոհարները հարստություններ են, չէ՞։ Բայց այս բարակային այդ հարստությունը նյութական հարստությունը չէ։ Հարստությունը ինչ որ քիչ առաջ մեջ բերվեցավ, հարստությունը ուր ոչ ցեցը, ոչ քողը, ոչ ապականությունը կգան մոտենալ փճացնել կամ քողնալ։ Հարստությունը որ երկնքի մեջ է։ Հարստությունը որ աննյութականն է։ Նյութականը ինչ մտնենք մեզ։ Ոչ թե չի նշանակել որ նյութական հարստությունը այժմ կարևոր չէ, սխալ չհասկանանք։ Քրիստոս հստակ է, Քրիստոս հստակ բացատրություն կտվավ։ Ինչ որ գայստին կպատկանի, գայստինը տվեք, բայց նաև ինչ որ Աստծո կպատկանի, Աստծո տվեք։ Մեր դժվարությունը այն է, որ մենք հաճախ կշփոթենք նպատակը միջոցեն, նպատակը դարձած է միջոցի, իսկ միջոցը վերածած է նպատակի։ Որտեղ մեր նպատակն է ապրիլ, եւ սակայն այդ նպատակին հասնելու ապրելու համար միջոց է պետք, չէ՞։ Իմ նպատակս է դերն երթալ։ Այդ դերն երթալս ինչ կենտատրե, միջոց մը կենտա, ինչով երթամ այդ դերը, որ ես կուզեմ երթալ։ Կամ ինքնաշարժով, կամ քալելով, կամ բազելով, կամ հեծանիվով, հանով մը պետք է երթամ այն դերը։ Ուրեմն կնշանակե հիմա երթալս նպատակն է, երթալուս ծևերը միջոցներն են, իսկ մենք հակառակն ենք տված։ Մեզի համար հիմա եղած է այդ միջոցը նպատակի, ես կարևոր է օթոմ ունենամ, բայց ինչու այդ օթոմ ունենաս, ինչու այդ դուն ունենաս, ինչու այդ ինչ գիտամ ինչ որ ուզենք ունենալ, ինչու ուզենք ունենալ, որքանով պիտի ծառայեցնենք այդ նպատակին եւ կամ հիմա այդ նպատակը որ կյանքն է, վերածված է միջոց, այսինքն այս կյանքը ապրին իբրև միջոց նպատակից հասնելու համար որպես հարստություն դիզելու։ Եվ ադորամար գսե, որդյակ երանելի ես, երբ որ իմաստությունը կփնտրես եւ կգտնես եւ հանճարը կստանաս, որ շատ ավելի աղեկ է, շատ ավելի արժեք է, քան այն ինչ որ քնայուններն են եւ առավել եւս քեզի պիտի տան կյանքի երկարություն, քեզի պիտի տան հարստություն եւ փառք։ Ու մանավանդ ով որ անոր գեհենի անեգա գտարնա գենած ծար ուզինք բրնոները երջանիկ գլան։ Կյանքի ծար է։ Այսօր բոլորս ուզենք մեր կյանքերը երկարին։ Ով պիտի ուզի այս կյանքեն հրաժարին, ոչ ոչ։ Բոլորս սիրենք այս կյանքը։ Անորամար ալաջապ կներվի, երբ որ պիտի մեկնենք այս կյանքեն։ Բայց տեսեք արագած գիրքը ուքա քիչ մը անթինը տեսնելու արիթը կուտա մեզ մը յուրաքանչյուր։ Քիչ մը անթինը տեսնելու այդ հրավեր գոչը կուտա մեզ մը յուրաքանչյուր։ Այն գենած ծառը, կյանքի ծառը, որ տրախտի բարդեզի մեջ կար, ուր ամեն անգամ երբ որ մարդը պիտի ճաշակեր այդ գենած ծառեն, պիտի ապրեր, մնայուն պիտի ապրեր։ Այսօր ուր է այդ գենած ծառը, ինչ է այդ գենած ծառը, որում բդուղը եթե ճաշակեմ հավիտենական կյանք պիտի ունենա։ Այդ գենած ծառը եկեղեցական հայրերը կբացատրեն որպես
Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսը։ Երբ որ գճաշանեմ անոր դված պտուղը հավիտենական կյանք ունենա։ Խնդրենք Աստծուն, որ մեզի դա այդ կենաց ծառի պտուղ է։ Խնդրենք։ Կշարունակե 19 և 20 համարները մեզի կներկայացնեն։ Դերը իմաստությունով հիմնեց երկիրը և հանճարով հաստատեց երկինքը, անոր գիտությունով անդունները կբադրին ու ամբերը ծով կգաթեցնեն։ Հետաքրական երկու հատվածներ են, որոնք ցույց կտան ստեղծագործության պատմության այսպես ասած փանալին, թե Աստված ինչպես ստեղծեց երկինքը երկիրը եւ այդ հաստատություններ գոչվածը։ Ինչ որ նույնը կգարտանք մենք Ծննդոց գրքի սկիզբները եւ Աստված սկիզբեն սավ լույս տողլալ եւ լույս եղավ։ Եվ ամեն ինչ անով եղավ, Հովհաննես Ավետարանի ճայսական միդեսը։ Ամեն ինչ անով եղավ, ինչ որ եղավ, առանց անոր ոչինչ եղավ, ինչ որ եղավ։ Այսինքն անոր ով է անով եղավ։ Սկիզբեն էր բանը, եւ բանը խոսքը Աստծով էր եւ այդ բանը Աստված էր, եւ ամեն ինչ այդ խոսքով եղավ։ Ըսավ եւ եղավ։ Եվ այստեղ Արագած գիրքը ինչ կսե, եւ դերը իմաստությունով հաստատեց երկիրը, երկինքը։ Իմաստությունով այդ բանը, իմաստություն հավասար է Հիսուս Քրիստոս, որ նշան Հիսուս Քրիստոսով եղավ, ինչ որ եղավ։ Հիսուս Քրիստոսով հաստատվեցավ, ինչ որ հաստատվեցավ։ Հիսուս Քրիստոսով ստեղծվեցավ, ինչ որ ստեղծվեցավ։ Այլ խոսքով Հիսուս Քրիստոս ինք ստեղծիչը, ինք արարիչը, մեկը երրորդութենեն Հայր, Որդի, Սուրբ Հոգի։ Իմաստություն եւ հանճար։ Իմաստությունով հիմնեց երկիրը, հանճարով հաստատեց երկինքը։ Անոր գիտությամբ անդունները կբադրին ու ամբերը ծով կգաթեցնեն։ Այսինքն անոր գիտությամբ, անոր նախախնամությամբ կլան, ինչ որ կլան։ 21-ին 26 համարները մեզ կներկայացնեն։ Մեկ այլ ուրիշ արտահայտություն ևս Որդյագիմ, ասոնք, ինչեր ասոնք, այս խոսքերը, որ ես քեզի տվի իբրև օրթոր, իբրև խրատ, իբրև թելադրություն, աչքերուդ արջև թող մնան, աչքերուդ արջև են թող չերթան, այսինքն ինչպես աչքերը ինչու կան տեսնելու, դեղմի երթանու ժամանակ աչքերը օգտագործելու, գետրոնանալու, եթե բան ուզեն տեսնել, գետրոնանալու, առավել ևս աչքերը ինչ են, Քրիստոս կսե, եթե մեկումը աչքը առողջ է, ամեն ինչ առողջ կտեսնե։ Եթե մեկումը աչքը վատ առողջ է, ամեն ինչ վատը կտեսնե։ Եվ այդ աչքի հասկացողությունը միայն տեսողության մասին չէ, այլ աչքի հասկացողությունը առավել կնշանակե մարդուս խորհուրդները։ Ուրեմն քու մտքետ թող չերթա, քու մտքիդ աչքին արջևը ըլլա, մտքիդ մտածումներուդ, ինչպես Սամուս 2 միդիսե, քիշեր ցերեկ քու խոսքիդ վրա կմտածեմ ես։ Հիմա միդեսեք, ուրիշ գործ բան չունենք, միան Աստծո խոսքի վրա մտածենք, դուն ունենք, դեղ ունենք, երեխաներ ունենք, գործ ունենք, մտահոգություններ ունենք, վճարումներ ունենք, ամեն ինչ անունենք սերներ, մի մտահոգվեք, անոնք կան, միշտ կան պիտի ելնան։ Այսօր մեկ վճարումը եթե վճարեցիք, վաղ ուրիշ վճարումը պիտի ելնա։ Այսօր մեկ նեղությունը եթե գրծակ հաղթարել, վաղ ուրիշ նեղությունը պիտի ելնա, մի վախնանք։ Պիտի կանանու միշտ կան։ Բայց չմոռնանք երբեք, որ մեր մտքին, մեր աչքին, մեր հայացքին առջև չհերանա Աստծո խոսքը, չվրիպի Աստծո խրատը հանդիմանությունը, Աստծո պատվերը, այլ մնային մեր մտքին առջև ըլլա, որպեսզի անով առաջնորդվենք, որպեսզի անով մտածենք, անով ուղևորվենք, անով լուսավորվենք, եթե երբեք կհավատանք անշուշտ, որ Աստծո խոսքը լույս է, ջրակ է քայլերուս, շավիղներուս։ Աստծո խոսքը կյանք է, կենդանի խոսք է։ Աստծո խոսքը եկսայրի սուր է։ Աստծո խոսքը աղ է, լույս է։ Եվ անորամա որդյագին, ասոնք քու աչքերուդ արջև թող չերթան, իմաստություն եւ խոհեմությունը քովդ պահե,
օգտագործե եւ քու հոգիիդ կյանք քու բարանոցից զարդ թողնան հոգի կյանք ուտան եւ բարանոցից զարդանանք մանյակ գեղեցկություն ինչպես է որ դինները այդ մանյակը գտնեն որպես գեղեցկություն իսկ ասվարակային ասողոսկերը ինչ կդառնան մարդուս համար գեղեցկություն մարդս կգեղեցկացնեն այո միգուցե արտակնամես մենք չգարենանք տեսնել բայց այդ մարդու ներքին հոգևոր կյանքի գեղեցկությունը կդրվի որ միայն կարելի է տեսնել հոգի աչքերով ընդհանրապես աչքի մասին խոսեցանք արդյոք մտածած ենք թե այս աչքը ինչպես կգործե ինչպես կաշխատի այս աչքը մենք սկսենք տեսնել որ մեր աչքերը սկսած են տկարանալու հերուն դժվար կտեսնեմ մոդը ավելի լավ կտեսնեմ մոդը ավելի դժվար կտեսնեմ հերուն լավ կտեսնեմ հերուի մոդիաս հասկացողությունեն բացի այս աչք հասկացողությունը սիրելիներ բամը փորձը անենք սենյակ մտնենք ուր այդ սենյակը խավար է խավար լույս չկա եւ փորձենք այդ սենյակի մեջ են բամը փնտրել գտնել մանավանդ երբ այդ սենյակը մեզի համար անձանոտ սենյակ է չենք գիտեր այդ սենյակի մեջ ինչ ուր դրված է պիտի չկարենանք գտնել որտեղ լույս չկա որքան մեր աչքերը կդարձեն զորավոր լավադեսեն հերույ են կամ մոդ են բայց երբ որ լույսը չկա այդ աչքերը դժվար տեսնել ուրեմն ով է որ գոտնե որ այդ աչքերը լավ տեսնեն լույսը ուրեմն տեսնելու համար մեզի լույս է անհրաժեշտ ու պետք եւ այդ լույսը խոսքերը լույս են ջրակ են քայլերուս շավիլներուս Աստծո խոսքը աչքդ մի հերացները գնշային միշտ լույսը քեզի հետ ունեցիր որպեսզի տեսնես եւ հստակ տեսնես Եվ ինչ պիտի տան քեզի հոգիիդ կյանք բարանոցից զարդարանք այնադեն ջամփաներդ ապահովությամբ պիտի գալես տեսեք բարձ է վստակ քայլերուս շավիլներուս լույս են ջրակ են որ ապահով կգալեմ ես ուր է խարխապելով գալեմ ես չեմ գիտեր հիմա ուր ինչ փոս կա բայց երբ որ այդ լույսը ունիմ լուսավորված է ջամփաս հստակ կտեսնեմ ուր է փոսը եւ փոսը կշրջանցեն եւ ոչ թե փոսի մեջ կիջնեմ կամ փոսի մեջ գինամ եւ առավել եւս քու ոտքդ որպեսի չսահի եթե բարգիս պիտի չվախնաս եթե քնանաս քունդ անուշ պիտի ըլլա բարգիս պիտի չվախնաս եթե քնանաս քունդ անուշ պիտի ըլլա հետաքրական առնայություն մնե Քնանալու հետ, բարգելու հետ, վախնալու հետ եւ հանգիստ քունը, անուշ քունը քնանալու հետ։ Գիտեք, ընդհանրապես կմաղթենք բարի գիշեր, անուշ քուն, բարի երազ։ Որտեղ աջակ կրնան այնպիսի երազները լալ, որ մեզ սարսափեցնեն, մեզ վախցնեն։ Բայց այստեղ նաեւ բարձ քնանալ է, բարձ բարգել է անթին, փորձենք տեսնել միտքը որ գխոսի մեզի ննչելու մասին եւ որ կնանամ եւ որ բարգիմ չեմ բախնար ինչ եմ պիտի բախնար որտեւ գիտեմ երբ որ արթնամ քեզ պիտի դիմավորեմ Հիսուս Քրիստոսը ինչ եմ բախնամ ես եւ երբ որ կնանամ անուշ կումը կնանամ որտեւ սպասում ունիմ երբ որ արթնամ Պիտի դիմավորեմ իմ փրկիչս։ Եվ անորոմար հիշենք Ղազարոսի մահը։ Երբ որ եկավ հասավ Հիսուս 4 օր հետո, ասին եղբայրս մեռած է։ Քրիստոս ինչ ասա։ Աշակերտները ասին քո սիրելի բարեկամ Ղազարոսը մեռավ։ Քրիստոս ինչ ասա։ Ղազարոսը չէ մեռած։ Ղազարոսը կքնանա երթան Արտացնեմ։ Եվ հիմա գտեսեք, թե մեր եկեցին, մեր հայրերը, մեր հավատքը քրիստոնեական գուկամ էսի բացատրելու
Voranum vorunk այսպես ասած գմենդին այս աշխարհեն կգոչվին ննչեցիան այսինքն քնացողներ կքնանան եւ այդպես է վիճակը մենք մտածեցեք աթիագը որ կա քնացել է բայց չարտնա մեր ցայնին չարտնա այլ մի արտնա այն մյուս ցայնին որտեղ այդ ցևով քնացել է եւ արաքյալը գսե Բողոս Թեսաղոնիկեցի նամակի մեջ երբ ռեշտագապետը ազդարար է Աստուծո փողը հնչել ալարմը ժամացույցը արտնալու այնավեն նախ մի արտնան անոնք որոնք քնացածներն են դերը թիմավորելու համար հիմա ունենք այդ հույսի եւ վստահությունը որ եթե ննչենք եթե քնանանք անվախ եւ անուշ քունով ունենք այդ վստահությունը ունենք այն վստահությունը որ մեր հարազատները մեր սիրելիները երբ որ քնանան որ գրեշայ բարձ մարդկային մեր ժողովրդական բացատրությամբ եթե մեռնին ունենք վստահությունը որ հիմա անոնք կքնանան իրենց անուշ քունին մեջ ունենք այդ վստահությունը որ իրենք կքնանան անվախ եթե ունենք այդ վստահությունը նաև ինչ պետք է ունենանք հանգստությունը գներեք արտահայտություններ չենք նման իրանալել այն հետամոսներուն ինչպես Բողոս Արաքյալը գիտեսե որոնք ովքեր հույս չունին որ այդ մարմինը երբ պիտի վերադառնա որտեղ հանրության չեն հավատար որտեղ Հիսուս Քրիստոսի հանրության չեն հավատար եւ հիմա կտեսնեք թե մեծ բակի շրջանը ինչ արիթ է որ մեր մեջ զորացնենք այդ հավատքը հանրության մեծ բակի շրջանը միայն ուտելու չուտելու շրջանը չէ այն նաև մտածելու, որ եթե իմ մեջս թերահավատություն մգա Քրիստոսի հարության նկատմամբ, ապա ժամանակահատվածն է, որ ես ինքս պատրաստեմ այդ ուղղությամբ, որտեղ ավարտին այս օրերը պիտի անցնին, այս շաբաթները պիտի անցնին, եւ մենք պիտի դիմավորենք Հիսուս Քրիստոսի հարությունը։ Եվ Արաքյալը գսե, եթե չեք հավատար հարության, իզուր է մեր քարոզությունը, իզուր է նաև ձեր հավատքը։ Եվ ավասիկ տեսեք, ով որ լույս ունի, ով որ Աստծո պատվիրանները իր աչքին չվրիբիր, մնայուն իր աչքի առաջ ունի, իր մտքի, իր խորհուրդներուն առջև ունի, այդպիսին ինչպիսին է, այն ադեն ջամփատ ապահովությամբ պիտի քալես, ու ոտքդ պիտի չսահի, եթե պարգիս պիտի չվախնաս, եթե քնանաս, քունդ անուշ պիտի ելլա, պիտի չվախնաս հանգարծահաս վախեն, որն է հանգարծահաս վախը, հանգարծագի մահը նաև վախ կպատճառ է, և ընդհանրապես նաև այդ վախը մեր այդ թշնամիներեն մեկն է, որ մեզ անորոշության գրնամատնել, և իբրև այդպիսին նույնիսկ հանգարծահաս վախն ալլանը նույնիսկ, պիտի չվախնաս, ինչու, որտեղ Քրիստոս կսե, ինչ եղեք, մնայուն, արթուն, պատրաստ եղեք, այդ լույս ունեցեք ձեզի հետ, երբ որ լույս ունես, խավարի մեջ չես այլևս, խավարի մեջ չես, ոչ այլ ամպարիչներուն գորուստեն պիտի վախնաս, երբ որ կա, ամպարիչներուն գորուստը երբ է որ պիտի կա, Թադաստանի օրը, ուրեմն Թադաստանի օրը վախ չունի մեզ, որովհետև լույսով գարաժնող տնի, որտեղ Քրիստոսը գողքիս ունի, որտեղ այն թադավորը, որ Հիսուս Քրիստոսն է նաև իմ գողքիս, որուն արյամբ մեր գերուկավություն թողություն ստացած, որուն ամբողջական վստահությունը իրեն հանձնած, իր մով առաջնորդված, իր լույսովը, իր իմաստությամբ և հանջարովը, և Արաքյալը գիտիսե, որ մե վախնանք մենք, եթե ասված մեր գողքին ունի, որ մե վախնանք մենք, ով գնա մեզ քու սերետ բաժնել, ոչ հուրը, ոչ սուրը, ոչ կրակը, ոչ մահը, ոչինչ կգնա մեզ քու սերետ բաժնել, որովհետև քու հույսդ դերը պիտի ելա և քու ոտքդ պիտի պահե, որպեսզի չսահիս։ Տեսեք, հույսը
այդ հույսը թող ավելցնե մեր մեջ, այդ հույսը թող արադացնե մեր մեջ, թող ավելցնե, որով պետք ունենք այդ հույսին, այսօր օրս տոր է մարդկություն այդ հուսահատության երթը, երբ մեր շուրջ ամբողջ մա համաճարակ փոխանցիկ հիվանդություն, քաղաքական դաշնամ, տնտեսական իրավիճակի անորոշություն եւ այս բոլորը պատճառ դրան հուսահատության, բայց արագած գիրքը Լուկա եւ մեզ գխրախուսե եւ անորամասա գործյակ դիրոջ խրատները մի անարգեր, անոր հանդիմանությունները մի պատճառով անոր պատճառով մի թողնար 27 եւ 29 համարները ուրիշ հետաքրքրական հորթոր մներ որ գուտա եւ գսե երբ ցերկետ աղեգություն օգնություն ընել գուկա գարոտ եղողին մի խնայեր կուտրացի բնավ մի սերքնա վաղը եղուր եւ վաղը գուտան երբ կուքովդ ունիս որ դաս կուտրացի թեմ չարություն մի մտածեր որովհետև անիկա վստահությամբ քեզի հետ կբնակի։ Մեկ այլ ուրիշ հորթոր մնես սիրելներ, որ կփոխանցե եւ կսե, եթե աղեղություն անել գիտես, աղեղություն անել գրնաս, օգնություն, ողորմություն տալ, օգնել, ավելի լավ է որ անես եւ չցկցկես, եւ չսես, որ վաղը եկուր, վաղը կուտամ։ Որովհետև Գրիգոր Տաթևացին այս հատվածը քեեցիկ կերպով կներկայացնե, կբացատրե եւ կսե այս հատվածի մեջ կա 4 տարբեր տեսակի մեղանչում, մեղ գործել։ Առաջին, երբ որ կխոստանաս, որ գրնամ անել, գուզեմ անել, բայց վաղը եկուր, եւ կցկցկես, կհետացկես, գսե այդ ընելովը սուտ խոսած կլաս, ասիր գնեմ, լավ է որ ընես, ավելի լավ է որ խոստում չդաս, եթե գրնաս անել, խոստում տված ես, խոստ տված ես, որ դնես, լավ է որ ընես, այլավ ես երբ որ խոստանաս եւ չես ըներ, Գրիգոր Տաթևացին գսե, այն անես սուտ խոսած կլաս, եւ այդ ժամանակ ուրիշ մեկը չես լար, եթե ոչ, քու հորդ զավակը, եւ ով է հայրդ, եթե ոչ այն առաջին ստախոսը, ստության հայրը, ուրեմն երբ որ գսդեմ, խորքի մեջ որու զավակը ես եղած կլամ, չարին սատանային զավակը ես եղած կլամ, երկրորդ որ մեղանչումն է, եթե գրնաս օգնեն, եթե ասած ես որ գոտնեմ, և չես օգներ, վանվան գեդացկես, այն ադեգս է մեղանչած կլաս, այսանգամ աստուծո թեմային իմաստով, որ զասված զրգած կլաս քո այդ դված հետ, և գսես հիմա ինչպես ես զրգած կլամ ասված, ոտև Քրիստոս ինչ կսե հիշենք, ինչ որ ըրիկ ուրիշին, ինձի ըրած եղակ, այսինքն, գսե Քրիստոս, երբ որ անոթի էի, հաց տվիք, աշակերտները հարցուցին, մենք և քեզ է հաց տվինք, գսե երբ որ գոյ մեկումը հաց տվիք ինձի դված եղակ, չուր գուզեի, ծարավի էի, չուր տվիք, փանդն էի, այցելության եկակ, մերկ էի, հագուս տվիք, գսեն երբ որինք այդ բոլորը, գսե երբ որ գոյ մեկուն ըրիք ինձի եղած եղակ, ուրեմն կնշա երբ որ ես պիտի օգնեմ մեկումը սիրեներ, խորքի մեջ օգնած կլամորում, այդ օգնությունին կխորքի մեջ կերտավորուն, աստուծո, հիմա պիտի հարցնեք, կամ պիտի եսեք, արդյոք ասված այդ օգնության գարիք ունի, ընդհանրակը քիչմանթի պիտի երթակ Գրիգոր Տաթևացին եւ հիմա պիտի ներկայացնեն, որ չորրորդը ինչն է, եթե ոչ հատուցում են զրգվիլը, որտեղ երբ որ ես ողորմություն պիտի դամ, երանելիներու մեջ ինչ կսեր Քրիստոս, երանի ողորմածներուն, որովհետեւ ողորմություն պիտի գտնեն, երանի ողորմածներուն, որտեղ այդ միսիներուն է երկրի արքայությունը, տեսեք, գերշա երբ որ ես ողորմություն պիտի դամ, այդ ողորմությանս թիմաց ինչ պիտի ստանամ, ողորմություն, որ մե աստուծմե, եւ տեսեք թե ինչու է որ Աստված գուտա ինձի, որպես ես ալդամ ուրիշին, որպեսի փոխադարձը նաեւ դարձյալ Աստված ինձի դա, եւ Աստված ինչ պիտի դա ինձի, Աստված ինձի պիտի դա ողորմություն, եւ այնադեմ որու զավակ ես եղած կլամ, հոր Աստուծո զավակը, եւ հիմա կտեսնենք թե Քրիստոս երբ որ գսե գադարյալ եղեք ինչպես որ ծեր երկնավոր հայրը գադարյալ է, որ կնշանակե ողորմած եղեք ինչպես որ ծեր երկնավոր հայրը ողորմած է, գթած եղեք ինչպես որ ծեր երկնավոր հայրը գթած է,
Ուրեմն այստեղ արագած գիրքը ուկայի պետք է լատրե, գսե որդյագին, եթե գրնաս օգնել, օգնե։ Եվ ճիշտ անոր համար է, որ քեզի դրվեցավ այդ օգնությունը, որովհետեւ ուրիշին տաս այդ օգնությունը, անոր որ իրավես գարիքավորն է, իրավես գարիքավորն է։ Որտեղ այսօր ցավոք սրտիներով այնպիսի բարականեր կան, որ կդժվարանան ով է իսկապես գարիքավորը։ Եվ անոր համար Աստծուց մենք կխնդրենք, որ մեզ այդ ուղղությունը տա, մեզ այդ գոմնորոշումը տա, մեզ այդ շնորհքը տա, դալու շնորհքը տա, մեզի դրված նաև ուրիշին դալու շնորհքը տա, որտեղ մենք ինչ որ պիտի տանք սեները մերը չէ, մեզի դրվեցավ որպեսզի մենք տանք ուրիշին։ Երկրորդ նաև շնորհքը տա, որ տան իրապես անոր որ գարիք ունի, որտեղ խորքի մեջ մենք գարիք ունենք այդ ողորմության, մենք գարիք ունենք ողորմության, Աստծո ողորմության, մեր գերուքավության և թողության։ Եվ վերջին բաժին 30 համարներեն 35 առանց պատճառի մարդու հետ մի վիճիր, երբ անիկա քեզի չարությունը ըրած չէ, բռնավոր մարդու մի նախանցիր և անոր ճամփաները բնավ մի ընտրեր, որովհետև ձուր մարդը դիրոջ արծև բիղձ է, բայց անոր մտերմությունը, Աստծո մտերմությունը, դիրոջ մտերմությունը արդարներուն հետ է։ Ամբարիշ մարդուն դանը մեջ դիրոջ անեց կգա, մինչ արդարներու տան մեջ անոր օրդությունը։ Հիրավի անիկա ծաղր ընողները ծաղր պիտենե, բայց խոնարներուն շնորհ կուտա։ Իմաստունները փառք պիտի ժառանգեն, բայց հիմարներուն բարձրանալը անարքանք պիտի ելնա։ Վերջին հատվածը կանդրադառնա եւ կսե ամեն բանի առաջ վիճաբանութենե վեճերը հերուգեցիր, վիճաբանությունին էր, որովհետև անիկա չէ գոչումը այն մարդուն, որ Աստծո զավակն է, որովհետև Աստծո աշխարհ քարոստով, Քրիստոսի աշխարհ քարոստով հրեշտակները ինչ ասին, ավետեցին հովիվներուն։ Ցեզի բրգիչ մծնա, որոձյալ դերը, կացեք տեսեք, և անոր ծնունդը ինչ պիտի պատճառ է, Աստծո միջև հաշտություն, մարդոց միջև հաճություն, որ հաշտություն է Աստված մարդ հարաբերության, մարդ և մարդ հարաբերության։ Այլևս մարդը արդեն իր մեղանչումի պատճառով թշնամացած էր ոչ թե միայն Աստծո հետ, այն է թշնամացած էր իր նմանին։ Եվ սակայն Քրիստոսով հաշտություն դեղի ունեցավ մարդ Աստված, մարդ և մարդ։ Եվ հիմա գիշեցնեն, այդ վեճ վիճաբանության մի մտներ, գրիվ, փառություն, թշնամություն։ Առավել ևս այն անձը, որ բռնավոր մարդն է, բռնի, զրկանքով, ուրիշին իրավունքը խլելով, մի նախանձիրատով, ինչպես Սաղմոս 2 միտեսե, քիչ մնաց, որ ես ալ սայտակի, քիչ մնաց, որ ես ալ մոլորեի սահեի ալ ճամբու մեջ, և որ տեսա ամփարիշտին ունեցած հաճողությունը և մեջս նախանձ մարտնցավ։ Հաճարկա այդ երևույթը կսենք, չէ, այդ ես այս մարդուն ոչ զասված կճաշտա, ոչ Աստուծո գահավատա, ոչ այս, ոչ այդ, կյանքի մեջ հաճողություններ ունի, ուրիշին իրավունքները գխլե։ Մենք իչեր չերեք գաղութենք, մենք Աստծո ճամբու մեջ նենք, մենք այս ենք, մենք այդ ենք, կսեմ մի նախանցիր, բռնավոր մարդուն մի նախանցիր, ու անոր ճամփաները բնավ մի ընտրեր։ Մի էսեր, ուրեմն այս սևով պետք է ապրի, որտև այսօրվան ամբողջ տրված այդպիսին է իմիջայից։ Այսօրվան ամբողջ տրված այդպիսին է։ Դեր ուզենք հասնենք, պետք է զարդուղի ճամփաներ ընտրենք։ Դրան ուզենք շահիր, պետք է անօրեն ճամփաներ ուտինենք։ Բար ժողովրդային բացատրությամբ ձուր նստենք, շիտակ խոսենք կսեն։ Այսօր այդպես է, ամբողջ տրված այդպես է այսօր։ Չափանիշները փոխված են։ Այլևս չի կարելի ասել այս մարդը քող է, գսենք այս մարդը աչքը բաց է, գսենք այս մարդը ջարմիկ է, այս մարդը ցերքին կորձը գսե, գիտե։ Չեն գսել այս քող է, ավազակ է, բռնադեր է, չէ, արժեչափերը, փարերը փոխված են։
փոխված են։ Եսական փոխվածը լավով անթերց, արագած գիրքը բուկա եւ գսե, որտյագին փրնավոր մարդուն ջամփա մի ընդրեր։ Ու անոր հաջողությունեն մի նախանցիր, որովհետև շատ ժամանակ չանցած այդ զուր մարդը դիրոջ համար բիլծ է եւ անոր տան մեջ անեց կա, մինչ արդարին տան մեջ օրհնություն, ձավերը նողին ձավեր բիդենե, իսկ խոնարներուն պիտի բարձրացնե, արդարներուն հավիտենական փառքը պիտի տա, իսկ ամբարիշտին բարձրանալուն համար, որ բարձրացավ ինչ միջոցներով, այդ բարձրանալն ամբարիշտին համար, հիմարին համար անարգանք է։ Այո, այսօր միգուցե աշխարհը ծիծաղի այս բացատրություններով դիմաց։ Որտեղ աշխարհը պիտի չհասկանա, ինչպես Քրիստոս պիտի սեր։ Աշխարհը զիս պիտի չընդունի, զիս չընդունեց կսե Քրիստոս։ Ինչպես առաքյալը պիտի սեր, Աստուծո հետ փարիգամ կնշանակի աշխարհին թշնամի։ Աշխարհին հետ փարիգամ կնշանակի Աստծո հետ թշնամի։ Եվ հիմա մեզի կմնա, յուրաքանչյուրին կմնա, որու կուզե փարիգամ լալ։ Ինչ ծևով կուզենք ապրիլ, յուրաքանչյուրին կմնա սիրելներ։ Բայց խրատը կմնա խրատ։ Աստծո բադվիրանները կմնան բադվիրաններ։ Աստծո հանդիմանությունը հոս է։ Եթե պատրաստ ենք լսելու մեր բարիքին, այնպես ինչպես որ առաքյալը գսե։ Այո, առաջին իսկ առիթով, երբ որ լսենք այդ խրատը, երբ որ լսենք այդ հանդիմանությունը, չուրախացներ, ընդհակառակը կդրդմեցնե, բայց հետո է, որ կբարգևե, կուտա կշնորհե կյանքի մը խաղաղությունը։ Այլևս յուրաքանչյուրիս կմնա, որ ճամփան ընտրելու։ Դեր ինքը շնորհքը դա, դեր ինքը իմաստությունը դա, ուղղությունը դա, լույսը դա, որպեսզի ճիշտ ճամփան ընտրենք, ավտենք։ Բաղաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի իվերաներ, իդվե և իկիշերի, ինստիլի տան, իկնալի ճանապար, իննջել և իհարնել զիմերբեք սասանեցայց, և ողորմյակ ու արարացոց և մեզ բազմամեղացս, ամեն։